Հասկանալիորեն եվրոպական, ռուսական եւ հայկական մշակույթները շատ տարբեր են։ Եւ հետաքրքիր է հետեւել, թե ինչպիսի զարգացումներ ենք գտնում այս տարբեր մշակույթներում, ինչպես է գնահատվել կին պատմողը եվրոպական մշակույթում եւ ինչպես հայկական մշակույթում։ Այստեղ ցավոք սրտի մենք շատ մեծ կորուստներ ունենք։ Ինչու՞, որովհետեւ մեր մշակույթում թերևս մահմեդական մշակույթների հարևան, հա, դրացի մշակույթների ազդեցությամբ կանացի խոսքը եղել է ինչ որ չափով արգելված, տաբու է եղել։ Եւ երբ կին ասացողները հեքիաթ են պատմել, ես հիմա բերում եմ մեր երկու գիտնական այրերի աղբյուրները, առաջինը դարձյալ Գարեգին Սրվածյանցն է եւ Թիֆլիսի հեքիաթների հավաքող Աղեքսանդրյանցի, նրանք երկուսն էլ նշում են, որ բազմաթիվ հեքիաթներ են հավաքել հայոց մամիկներեն, բայց չեն նշում նրանց անունները, խնայելով նոցա ամոթխածությունը։